Հայկական բնակելի տան 5 տիպի 18 նախագիծ 40-ից մինչև 120 քառակուսի մետր մակերեսով քաղաքաշինության կոմիտեն հրապարակել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրով բնակելի տուն կառուցելու բաղադրիչի համար հաստատված բազմակի անգամ կիրառվող նախագծերը։ Խնդիր դրեցինք մեր առջև, որ կարողանանք նախ գնային սեգմենտ միջակայք ապահովել, լայն, նաև այլընտրանք եւ ժամանակային տեսակետով ավելի արագ կառուցվող, ավելի մատչելի ձևով կառուցվող կոնստրուկցիաներ, տեխնոլոգիաներ։ Արդյունքում քաղաքաշինության կոմիտեն արցախցիներին առաջարկում է ավանդական երկաթբետոնե եւ քարե կրող պատերով շինությունների եւ ոչ ավանդական 3 տարբերակով առաջին մոդուլային, երկրորդ սառնաճկված պողպատե բարակապատ դրամատների կիրառմամբ եւ երրորդ երաշերտ պանելային պատերով անհատական բնակելի տների կառուցման նախագծեր։ Նախագիծ ներկայացրած ընկերություններից մեկի տնօրենի խոսքով առաջարկում են 3 տարբերակ 1-ից 3 ննջարաններով 60, 75 եւ 90 քառակուսի մետր մակերեսով։ Իրենց արտադրանքը մոդուլայինից բացի անվանում են նաև գործարանային տներ։ Արտադրողը վստահեցնում է մոդուլայինը քարե կամ երկաթբետոնե տներին ոչնչով չի զիջում անգամ ամրությամբ։ Իսկ որ դրսից ցուրտը չկլանի, ներսից էլ ձմռանը տաք, ամռանը օրինակ օթորակիչով զովացրած օդը դուրս չգա, կիրառում են հնգաշերտ պատեր թերմոսի էֆեկտով, նախատեսված են -50-ից պլյուս 50 ջերմաստիճանի համար։ Սա օրինակ 75 քառակուսի մետրանոց 2 ննջարանով առանձնատունն է, որտեղ նախատեսված է իր խոհանոցը, հյուրասենյակով, ճաշասենյակով մտնելուց ունի նախամուտք, որտեղ հագուստի համար պահարան է նախատեսված եւ այստեղ սանհանգույց է։ Սա 90 քառակուսի մետրանոց տիպային նախագիծն է, որը նախատեսում է 3 ննջարան, 2 սանհանգույց, նույնպես ունի նաեւ իր խոհանոցային մասը։ Տերեզա Կարապետյանի խոսքով պատվեր ստանալուց հետո 3 ննջասենյակով տունը նախատեսված հողամաս կհասցնեն 2 ամսվա ընթացքում։ Քաղաքաշինության կոմիտեի կայքում ներկայացված է նաև 1 քառակուսի մետրի համար հաշվարկված նախնական արժեքը։ Երկաթբետոնե տների համար 400-ից 435,000 դրամ է, քարետան համար 275-ից 357,000, մյուս 3 տեսակների համար 1 քառակուսին կարժենա 180-ից 247,000 դրամ, բոլոր դեպքերում ավելացված արժեքի հարկը հաշվարկված չէ։ Հրապարակված նախագծերի ու նախահաշվի հետ կա նաև նախագծային ամբողջ փաթեթը, ճարտարապետական, կոնստրուկտիվ եւ ինժեներական մասերը, այսինքն շահառուն ունենալով փաթեթն արդեն պետք է դիմի քաղաքաշինական մնացած փաստաթղթերը շինթույլտվությունը ստանալու համար։ Մեղրի ամենահին թաղը կդառնա զբոսաշրջային կենտրոն, մինչ այդ հին թաղ կոչվող թաղամասին վերադարձնում են իր պատմական տեսքը, մեղրեցիները չափազանց ոգևորված են այս ծրագրով։ Հին թաղը պատմական հարուստ անցյալ ունի, որը մեղրեցիներն արժանի են համարում ամբողջ աշխարհին պատմելու համար։ Արդեն կատարվել է մարտից մեկնարկած աշխատանքների 50%-ից ավելին։ Վերականգնման ծրագիրն իրականացնում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Անհրաժեշտ բոլոր ենթակառուցվածքները գետնի տակ են անցկացրել, հոսանքալ արժնությունները շուտով թաղից կան հետանան։ Ող փոքր թաղը կունենա իր տեղեկատվական կենտրոնը զբոսաշրջիկների համար։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամում վստահ են 420 միլիոն դրամ արժեքով աշխատանքների ավարտին հին թաղի փակ դռները կբացվեն հետաքրքրասեր զբոսաշրջիկների առջև, որպես հյուրատուն եւ Մեղրու անուշեղենները համտեսելու սրճարան թեյարաններ։ Լորի Բերթ համայնքի Ուրուտ գյուղի բնակիչը 2.3 հեկտար հողատարածքում վարսակ է ցանել, մոտ այդքան էլ ցորեն։ Մշակաբույսերի մշակության համար օգտվել է բուսաբուծության աջակցության պետական ծրագրից, որով 2024 թվականին կփոխհատուցվի մինչև 100 հեկտար մակերեսով հացահատիկային, հատիկնդեղային մշակաբույսերի եւ բազմամյա խոտաբույսերի 1 հեկտարի հաշվով կատարվող վարի, ցանքի, վերքահավաքի եւ սերմի արժեքի համար նախատեսված ծախսերի 50%-ը, եթե ցանքն իրականացվել է բացառապես հավաստագրված սերմերով։ Ծության աջակցության ծրագրից Լոռու մարզում 1227 գյուղատնտես է օգտվել 9 համայնքի շուրջ 3000 հեկտար ցանքատարածություններում իրականացնելով մշակաբույսերի գարնանացան։ Ուսաբուծության աջակցության պետական ծրագրի շնորհիվ մարզում ցանքատարածություններն ընդհանուր առմամբ ավելացել են շուրջ 1500 հեկտարով։ Արդեն 2 շաբաթ Լոռու մարզպետի աշխատակազմի մասնագետները ցանքատարածքներում մոնիտորինգ են իրականացնում։ Հարցունքներն ամփոփելուց հետո միայն մշակաբույսերի մշակությամբ զբաղվող տնտեսվարողներին կառավարությունը փոխհատուցում կտրամադրի։ Համայնքների մոնիտորինգ են իրականացնում, արդյունքները ուղարկում են նախարարություն, նախարարությունը ընտրում է գյուղատնտեսություն վարողների ցանք, որը ուղարկվում է մեզ, և մենք իրականացնում ենք մեր մոնիտորինգը։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.7%-ով, կազմելով բարելի դիմաց $81.57. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.6%-ով, կազմելով բարելի դիմաց $77.39. Ոսկու միջազգային գինն աճել է 0.1%-ով և 1 ունցիայի դիմաց հասել 2410.6 դոլարի։ Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ բարձրացել է 0.8%-ով և կազմել մեկ հատի համար $66,470. Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հուլիսի 24-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 388 դրամ 39 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 421 դրամ 9 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 45 լումա։